Ես ձեզ այսօր կպատմեմ Հովհաննես Թումանյանի «Ախելք մարդը» հեքիաթը։ Այս մոդելի համար մեզ հարկավոր է մի այսպիսի թուղթ։ Մենք դեպի ետ։ Նկարում ենք քիթը վերան աչքերը։ Ժամանակով մի աղքատ մարդ կար, որքան աշխատում էր, որքան չարչարվում էր, դարձյալ միևնույն աղքատն էր մնում։ Հուսահատված մի օր նա վեր կացավ, թե պետք է գնամ, գտնեմ Աստծուն, տեսնեմ ես երբ պետք է ազատվեմ այս աղքատությունից ու ինձ համար մի բան խնդրեմ։ Ճանապարհին մի գայլ պատահեց։ «Առաջ բարի մարդ ախպեր, ուր ես գնում»? Հարցրեց գայլը։ «Գնում եմ Աստծու մոտ»,  պատասխանեց մարդը։ «Դարդ ունեմ ասելու»։ «Դե որ գնաս Աստծու մոտ»,  խնդրեց գայլը։ «Ասա մի սոված գայլ կա, գիշեր ցերեկ զորման է գալիս, ուտելու բան չի գտնում»։ «Ասա որ ստեղծել ես, ինչու կերակուր չես հասցնում»։ «Կասեմ»,  խոստացավ ճամփորդն ու շարունակեց ճանապարհը։ «Շատ գնաս, թե քիչ պատահեց մի սիրուն աղջկա»։ «Ուր ես գնում, ախպեր»,  հարցրեց սիրուն աղջիկը։ «Գնում եմ Աստծու մոտ»,  պատասխանեց մարդը։ «Դե որ տեսնես Աստծուն»,  ասա մի այսպիսի աղջիկ կա, հարուստ, ջահել, առողջ, բայց չի կարողանում բախտավոր զգալ, ուրախանալ, ինչ պիտի լինի նրա ճարը»։ «Կասեմ»,  խոստացավ ճամփորդն ու շարունակեց ճանապարհը։ Պատահեց մի ծառի, որը թեև ջրափին էր կանգնած, բայց չոր էր։ «Ուր ես գնում, այ ճամփորդ»,  հարցրեց չոր ծառը։ «Գնում եմ Աստծու մոտ»,  պատասխանեց աղքատը։ «Դե կանգնիր, մի երկու խոսք էլ ես ասեմ»։ Աստծուն կասես, այս ինչ բան է, բուսել եմ այս պարզ ջրի ափին, բայց ամառ մեռ չոր եմ, երբ պետք է ես էլ կանաչեմ»։ Կասեմ, այս է լսեց ճամփորդն ու շարունակեց ճանապարհը։ Այնքան գնաց, մինչև գտավ Աստծուն։ Մի բարձր ժայռի տակ, մեջքը ժայռին դեմ տված, ալևոր մարդու կերպարանքով նստած էր Աստվածը։ «Բարի օր»,  ասաց աղքատն ու կանգնեց Աստծո առջևը։ «Բարի օր, ինչ ես ուզում»?  «Էլ եմ ուզում, որ ամեն մարդի էլ հավասար աչքով մտի կանես, մեկին ավար չանես, մյուսին խավար»։ «Ես այնքան եմ աշխատում, այնքան եմ չարչարվում, բայց չեմ կարողանում կուշտ փորով հաց գտնել»։ «Դե հիմի գնա, քո բախտը տվեցի, գնա վայելիր»։ «Էլ բան ունեմ ասելու, տեր»,  ասաց աղքատն ու պատմեց սոված գայլի, սիրուն աղջկա ու չոր ծառի ապսպրանքը։ Աստված բոլորի պատասխանը տվեց։ Աղքատը շնորհակալություն արավ ու հեռացավ։ Վերադարձին պատահեց չոր ծառը։ «Հան, Աստված ինչ ասաց»։ «Էն ասաց, որ քո տակի ոսկի կա, մինչև այդ ոսկին չհանեն, արմատներդ որ հողին հասնեն, դու չես կանաչի»։ «Դե ուր արի հանի էլի ոսկին, ուր ես գնում»։ «Համի ձոքուտ, համ քեզ, դու կհարստանաս, ես կկանաչեմ»։ «Չէ, ես ժամանակ չունեմ, շտապում եմ, Աստված ինձ բախտ ա տվել, պետք է գնամ, այդ բախտը գտնեմ ու վայելեմ»,  ասաց ու հեռացավ։ Ճանապարհին սպասում էր սիրուն աղջիկը։ Հեռվից որ տեսավ, միանգամից ճամփորդի դիմացը կտրեց։ «Ինչ լուր բերիր ինձ համար»,  հարցրեց սիրուն աղջիկը։ «Աստված ասաց, որ դու պետք է կյանքի մտերիմ ընկեր գտնես, այդ ժամանակ էլ տխուր չես լինի, ուրախ ու բախտավոր կլինես»։ «Դե որ այդպես է, արի դու եղիր իմ կյանքի մտերիմ ընկերը»։
չէ, ես ժամանակ չունեմ քեզ ընկերակցելու, շտապում եմ, աստված ինձ բախտ տվել, պետք է գնամ, այդ բախտը գտնեմ, ու վայել եմ։ Պատա, ճանապարհին սպասում էր սոված գայլը։ Հեռից, որ տեսավ ճամփորդին, վազեց առաջը կտրեց։ Հան, աստված ինչ ասաց, աղբեր, աստծո մոտ գնալիս, քեզանից հետո մի սիրուն աղջիկ ու մի չոր ծառ էլ պատահեցին։ Աղջիկը թե ինչու չկարողանում բախտավոր զգալ իրեն, իսկ ծառն էլ թե ինչու է գարուն ամառ չոր, աստծուն պատմեցի, ասաց, աղջկանն ասա, որ նա պետք է կյանքի մտերիմ ընկեր գտնի, այդ ժամանակ էլ տխուր չի լինի և ուրախ կլինի, ծառն էլ ասա, որ իրեն տակ ոսկի կա, մինչև այդ ոսկին չհանեն, արմատները թողին հասնեն, դու չես կանաչի։ Եկա իրենց պատմեցի աստծո խոսքերը, ծառը թե արի ոսկին հանի տար, աղջիկն էլ թե ես հենց քեզ եմ ընտրում կյանքի մտերիմ ընկեր, ասացի չէ աղբեր, շտապում եմ, աստված ինձ բախտ տվել, պետք է գնամ, այդ բախտը գտնել, վայել եմ։ Իսկ ինձ համար ինչ ասաց աստված, հարցրեց գայլ, քեզ համար էլ ասաց, որ դու պետք է սոված մագաս, մինչև մի անխելք մարդ գտնես, ուտես կկշտանաս։ Էլ քեզանից անխելք մարդ որտեղից գտնեմ ուտեմ, հա, ասաց գայլն ու կերավ անխելք մարդուն։